Պատերազմը վերադառնում է եվրոպական հող։ Էմանուել Մակրոնն ահազանգում է, Slim.am-ը գրում է։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը երկար հարցազրույց է տվել, հարցազրույցը ձայնագրվել է 3 փուլով և տևել է ընդհանուր առմամբ 3 ժամ։ Մակրոնը ի թիվս այլ բաների կիսվել է Ռուսաստանի հետ հարաբերությունների և Ուկրաինայի ճգնաժամի հեռանկարների վերաբերյալ իր տեսլականով։ Նրա կարծիքով զինված հակամարտությունը երկար կտևի Վլադիմիր Պուտինի հետ, իրական բանակցություններն այս փուլում քիչ հավանական են, իսկ արևմուտքը քիչ լծակներ ունի իրավիճակի վրա ազդելու համար։ Նրա խոսքով Պուտինը տարված է այն գաղափարով, որ արևմուտքը ձգտում է ոչնչացնել Ռուսաստանը։ Կարծում եմ, մենք փոփոխվող դարաշրջանի սկզբում ենք։ Նախ պատերազմը վերադառնում է եվրոպական հող, բռնությունները պետության կողմից, ինչը չի եղել Հարավսլավիայի ժամանակներից ի վեր։ Մեր ժողովուրդների համար սա անձնական ցնցում է, մենք կարող ենք նորից մահանալ։ Բացի այդ, այն փաստը, որ միջուկային զենք ունեցող տերությունը տարածքային պատճառներով կարող է սպառնալ միջուկային պատերազմով զսպման քերականության վերանայում է։ Նրան գումարվում է նաև այն, որ առաջին անգամ մեծ տերությունները մարտահրավեր են նետում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամի կողմից։ Սա այն ամենն է, ինչ մենք հիմա պետք է հաշվի առնենք, եթե մինչ այժմ 2008-ին Վրաստանում և 2014-ին Ուկրաինայում Ռուսաստանը ներխուժել է որոշակի սահմանափակումներով և ի պատասխան այլ իրադարձությունների, ապա այս անգամ նա կատարել է պատերազմի միտումնավոր ընտրություն։ Սա իսկական բաց է, ասել է Մակրոնը։ Ելիսեյան պալատի ղեկավարն այս ամենի բացատրությունն է տեսնում Վլադիմիր Պուտինին բռնած մոլուցքը ՆԱՏՕ-ի չընդլայնման մասին 1990 թվականի համաձայնագրերի դավաճանության և իր երկիրը ոչնչացնելու ցանկության մասին։ Սրան գումարվում է այն զգացողությունը, որ արևմուտքը լքել է Ռուսաստանը Կովկասում սուր ճգնաժամի ժամանակ։ Ըստ երևույթին, խոսքը գնում է 1990-ականների իրադարձությունների մասին, որոնք կապված են իսլամական ահաբեկչության հետ, ասել է Մակրոնը։ Նա կանխատեսում է ուկրաինական ճգնաժամի խոր աշխարհակաղակական հետևանքներ։ Մենք փոփոխվող դարաշրջանի սկզբում ենք։ Այս բազմաբևեր աշխարհում միջուկային տերություններն, ինչպիսիք են Ռուսաստանը, Իրանը կամ Հյուսիսային Կորեան, կարող են ապակայունացնող ուժեր դառնալ։ Նույն Չինաստանը, որը հրաժարվում էր դատապարտել Ուկրաինայի դեմ ագրեսիան, կարող են մի օր օգտագործել արևմուտքի հետ ուժերի հավասարակշռությունը վերահաստատելու համար, ասել է Մակրոնը։